Բարև ձեզ, հայկերոստանկերության ուղիղ եթերում դուք դիտում եք իրականում հաղորդաշարը։ Մեր հաղորդման ընթացքում, ինչպես եւ միշտ, փաստերն ու երևույթները դիտարկում ենք տարբեր հարցություններում, որպեսզի բացահայտենք իրականությունը։ Իրականում ընդամենը մի քանի օրից, հոկտեմբերի 1-ից ուժի մեջ կմտնի շրջանառության հարկի մասին օրենքի փոփոխությունները։ Թվում է, թե այս օրենքը, որը շրջանառության հարկը շատ ու շատ տնտեսվարող սուբյեկտների համար 3.5%-ից պետք է իջներ 1%-ի, պետք է գոհունակություն բերեր, բայց արի ու տես, որ վերջին մի քանի օրի ընթացքում հակառակը։ Փոքր ու միջին ձեռնարկատերերը մեծ բողոքի ակցիա են բարձրացնում։ Որն է պատճառը ու ինչ է թաքնված այս ամենի ետևում։ Հարցերի պատասխանն այսօր մեր ծրագրի ընթացքում, մնացեք մեզ հետ։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր տաղավարում իմ զրուցակիցը ՇԵՄ հաշվապահական կենտրոնի հիմնադիր տնտեսագետ Տիգրան Մինասյանն է, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Մինասյան, վերջին շրջանում խոսվում է շատ, որ հարկային բարեփոխումները պետք է որ բարելավեին այս վիճակը, որը առկա էր հարկային դաշտում եւ միտված էր հատկապես տնտեսվարող սուբյեկտների հարկային բերրի թեթևացմանը։ Այժմ վերջին երկու շաբաթներով, հատկապես վերջին մի քանի օրերի իրադարձությունները այլ լույս են սփռում։ Իրականում բարեփոխումների փաթեթը ինչ է պարունակում եւ ինչ է շրջանառության հարկի փոփոխության մեջ կապված այս վերջին երևույթները, որոնք թվում է թե միտված էին հարկային բերը թեթևացնելու, բայց հակառակ արդյունքն են այս պահին ցույց տալիս։ Նախ շնորհակալություն հրավերի համար։ Փորձեմ երևի ակունքներից գալ, փորձենք տեսնենք, թե ինչ փոփոխություններ են տեղի ունեցել, ինչ կար հիմա, ինչ է լինելու, որպեսզի նոր կարողանանք իր հետևանքների մասին ավելի հստակ ու խոսանք, հա։ 2013-ից շրջանառության մեջ մտավ շրջանառության հարկը, որը ուղված էր փոքր ու միջին ձեռնարկատիրության բերրի թեթևացմանը, որը ահա որ պարզ հեշտ հաշվարկների հիման վրա հիմնված ոնց որ հարկատեսակ էր, փոխարինում էր ավելացված արժեքի հարկին շահույթ հարկին եւ կամ ավելացված արժեքի հարկին անհատ ձեռնարկատիրների համար։ Ներկայումս նախատեսվում է մեկ նոր փոփոխություն այս հարկատեսակում, երբ որ այն տնտեսվարող սուբյեկտները, որոնք զբաղվելու են առևտրական գործունեությամբ, այսինքն միայն առևտուր է շրջանառության հարկից, ոնց որ առանձնանում է ու հանդես է գալիս, այսպես ասած, նոր փոփոխություններով, այն տնտեսվարող սուբյեկտները, որոնք զբաղվում են առևտրական գործունեությամբ, իրենց համար տոկոսադրույքը ավելի է նվազում, նախկինում գործող 3.5%-ի փոխարեն նվազում է մինչև 1% եւ ավելանում է մեկ այլ պահանջ, 1%-ի դիմաց, ոնց որ մենք վարձատրելու ենք կամ փոխհատուցելու ենք այդ մեր ամբողջ առևտրական գործունեությունը փաստաթղթավորելու միջոցով։ Հիմա համացանցում տարածված է նաև հեռուստատեսությամբ, միշտ մենք տեսնում ենք տնտեսվարող սուբյեկտների փողոքները, բայց այսպես ասած սվիններով այս փոփոխություններին դիմավորելը եւս սխալ է, որովհետեւ հնարավոր է մի զանգվածի համար այս փոփոխությունները լինեն ոչ բարենպաստ, միայն զանգվածի կամ մի քանի տնտեսվարող սուբյեկտների համար շատ ավելի իդեալական լինեն, բացատրեմ ինչու, որովհետեւ եթե ես տնտեսվարող սուբյեկտ եմ, օրինակ, եւ զբաղվում եմ ձեռնարկատիրական գործունեությամբ, ունեմ շատ քիչ շահութաբերության տոկոս, բնականաբար ինձ շատ ձեռք է տալիս, ես աշխատեմ 1%-ի տակ եւ ունենամ նաեւ իմ ամբողջ փաստաթղթերի ապահովվածությունը, որովհետեւ երբ որ նայում եք 3.5% շրջանառության նկատմամբ հաշվիչով հաշվելու մի թիվ է, շատ հեշտ է դա ամեն ինչը ստացվում, բայց իրականում երբ որ իմ զուտ շահույթի հետ ես համեմատեմ իմ վճարված հարկը եւ իմ զուտ շահույթը, կտեսնեմ, որ տոկոսային ահագին մեծ տարբերություն կա, այսինքն շրջանառության հարկը ինքնին այնքան էլ էժան հարկ չէ այն տնտեսվարող սուբյեկտների համար, ովքեր որ ունեն այդ ամբողջ փաստաթղթաշրջանառություն եւ քիչ շահութաբերությամբ են աշխատում, բնականաբար 1%-ի իջեցումը այդ հատվածի համար շատ ավելի բարենպաստ կլինի եւ նրանք ավելի շահավետ դիրքում կգտնեն եւ իրենց բիզնեսը ավելի կրագետ կփորձեն կառուցել։ Մյուս տեսանկյունից, եթե մենք փորձենք դիտել, ես այսպես ասած պաշտպանում որևէ կողմին, այլ փորձում եմ արձանագրեմ այն ինչը որ կա, այն տնտեսվարող սուբյեկտները, որոնք որ փողոքում են, ես իրենց էլ կարող եմ երկու այսպես ասած մասի բաժանել, ուրեմն առաջին խումբը դրանք են տնտեսվարող սուբյեկտները, որոնց ձեռք չի տալիս փաստաթղթաշրջանառության ապահովելը, այսինքն իրենց համար շատ իդեալական պայմաններ է, երբ վաճառում էին ինչ ուզում էին ու տալիս էին 3.5% հարկ, ոչ մի տեսակի պահանջ չկա իրենց մուտքերի վերաբերյալ, եւ բաժանում եմ այն մյուս մարդկանց, ովքեր ցանկանում են զբաղվել բիզնեսով, ունեն
ցանկությունը ապահովելու փաստաթղթի շրջանառությունը, բայց ինչ-ինչ պահանջներով կամ ինչ-ինչ պատճառներով կներեք չեն կարողանում այդ փաստաթղթի շրջանառությունը ապահովել կախված խոշոր բիզնեսի կողմից չտրամադրելու փաստից։ Լավ, այստեղ հենց եկեք այդ երկու կետերի վրա էլ կանգ առնենք։ Թվում է, թե գործատերի միտումը, որը պահանջ է ուզում ապահովել, որ փաստաթղթի շրջանառությունը թափանցիկ լինի եւ Երևա, դրա հիմնական պատճառն այն է, որ ուզում են ստվերից դուրս բերել խոշոր հարկատուներին։ Բայց այս դեպքում էլ հիմնավոր կարելի է համարել այն փաստը փոքր եւ միջին ձեռնարկատերերի կողմից, որ իրականում խոչընդոտները հենց խոշոր հարկատուների կողմից են, եւ այս անելանելի վիճակում տարբեր տնտեսագետներ թերևս կարծիք են հայտնել, որ սա միտված է փոքր եւ միջին բիզնեսի վերացմանը, այսինքն անելանելի պայմաններում նույն շատ դեպքերում նույն խոշոր հարկատուները պարզևոր վերին ատյաններում գտնվող մարդիկ են, այսինքն մի կողմից օրենք են ընդունում, մյուս կողմից հենց նրանք են խոչընդոտում օրենքի կատարածմանը, ինչ անի ձեռնարկատերը։ Դե հիմա այս խնդիրը արդեն շատ համակարգային եւ խորը խնդիր է, ու սրա համար լուծում գտնելը այս միակ այս հարցը չէ, էլի որ այս երկրում պարադոքսալ է թվում։ Փորձում ենք հավատալ, որ պետությունը սա իրոք անում է խոշոր բիզնեսին ստվերից բերելու համար, հատկապես որ օրենքում դա ամրագրված է, ինչ տեսակով է ամրագրված։ Փոքր ու միջին ձեռներեցությանը տրված է հնարավորություն այն տնտեսվարող սուբյեկտից, որը տրամադրում է իրենց համար ապրանքներ, հա, կամ եւ դրա դիմաց չի տրամադրում փաստաթուղթ, հատուկ կայքում կա հնարավորություն նշել այդ մասին, հայտնել այդ մասին պատկան մարմիններին, որ ես ՍՍ կազմակերպությունից ձեռք եմ բերել, սակայն չունեմ փաստաթուղթ, եւ դա արդեն հիմք կհանդիսանա, որ այդ փաստաթուղթը, այդ ապրանքը, որը տվյալ տնտեսվարող սուբյեկտի մոտ կա, դա փաստաթղթավորված է։ Եվ ցավոք սրտի մեր մտածելակերպը, մեր մենտալիտետը չէ, թույլ չի տալիս, որ հա, ես չեմ գրելու կամ ես ես չեմ անելու, ու բնականաբար դժվար է իրենց բիզնեսը։ Մյուս տեսանկյունից ես համաձայն եմ, որ խոշոր բիզնեսը շատ մեծ մեղք ունի ես ամեն ինչում, որովհետև փաստաթղթաշրջանառության հենց քիչ լինելը կամ թերի լինելը կախված է հենց խոշոր բիզնեսից, ու ես պարագայում համաձայն եմ այն մարդկանց հետ, ովքեր մեղադրում են պատկան մարմիններին, եւ իմ, այսպես ասած, առաջարկը կամ հորդորը ոչ թե հսկողություն սահմանել փոքր ու միջին ձեռներեցության վրա, փոքր ու միջին ձեռներեցության փաստաթղթաշրջանառության միջոցով փորձել դուրս գալ խոշորի, այսպես ասած, այլ հակառակողությամբ ուղղակի շատ հեշտությամբ վերահսկել մուտքերը խոշորների, եւ բնականաբար խոշորները ուզեն թե չուզեն իրենց ելքերը արդեն արտացոլելու են եւ ցույց են տալու, այս բaragayum ոչ մի խնդիր չի լինի։ Թվում է, թե անիրական բան չի պահանջը օրենքի հիմնավորել այն ապրանքները, որոնք կան, դրանց փաստաթղթերի առկայությունը։ Զուտ պարզ դրամաբանության մեջ դա օրենքի հստակ պահանջ է եւ ոչ մի անելանելի փաստ չէ։ Եվ նույնիսկ երբ կոնկրետ շրջանառության հարկը իջեցվում է նվազագույն շեմը, օրենքի հստակ պահանջը կատարելով կարող է կոնկրետ հարկատուն վստահ լինել, որ իր գործնեայության ընթացքում այլ խոչընդոտների չի բախվի, որովհետև խոսվում է շատ ու շատ հետևանքների մասին, որոնք հաջորդելու են այս օրենքին։ Հիմա տեսեք, դուք շատ ճիշտ նշեցիք, որ հենց օրենքի պահանջն է, հա, հենց հաշվապահական հաշվառման մասին օրենքում, նաև միջազգային ստանդարտներով հաշվապահական հաշվառման նշվում է, որ ցանկացած տնտեսվարող սուբյեկտի հաշվապահական հաշվառումը պետք է լինի փաստաթղթերով հիմնավորված, այսինքն մեր ամբողջ աշխարհում ցանկացած գործնեություն հիմքեր է պահանջում, ասել որ նաև մեր հանրապետությունում դա կա, ու փաստաթղթավորումը հենց հաշվապահական հաշվառման կարևոր սկզբունքներից, կարևոր մեթոդներից մեկն է, ու դրա չպահանջելը ես չեմ կարողանում պատկերացնել, թե ինչու են տնտեսվարող սուբյեկտները չեն ցանկանում չպահպանել այս կարգը, հա, իսկ ինչ վերաբերվում է, եթե աշխատեն օրենքի շրջանակներում ինչ խոչընդոտների առաջ կարող են կանգնել, ես վստահաբար կարող եմ ասել, իմ փորձը դա ինձ ցույց է տալիս, որ այն տնտեսվարող սուբյեկտները, ովքեր գրագետ բիզնես են իրականացնում եւ ունեն լավ մասնագետների թիմ եւ իրենք վստահ են իրենց կատարած գործարքների ճշտության մեջ, իրենք ոչ մի խնդրի առաջ չեն կարող կանգնել, անկամ ոչ մի հարկային ստուգում, ոչ մի պետական մարմինների ստուգումներ չի կարող իրենց խոչընդոտել նորմալ ձեռնարկատիրական գործունեությունը իրականացնել։ Այլ բան է, թե իրենք իրենց մրցակիցների հետ ինչ նույն հարթության վրա են արդյոք գտնվում, այլ հարց է, որի համար ինչ արտոնություններ կան կամ չկան, բայց եթե ես ուզում եմ մաքուր բիզնես անել եւ ես վստահ եմ իմ բիզնեսի ճիշտ ընթացքի վրա, ես ոչ մի խնդիր չեմ կարող ունենալ։ Պարոն Մինասյան, գիտեք ինչն է հետաքրքիր, որ այս օրենքի քննարկումը եւ ազգային ժողովում լսումները դեռևս մայիս ամսից էին, բայց օրենքը ընդունվեց եւ որոշվեց, որ կիրառման մեջ դրվելու է հոկտեմբերի 1-ից։ Այս երկարատև ժամանակահատվածում աղմուկ չկար եւ միայն հոկտեմբերի 1-ին
նախաշեմին, ընդամենը 1-2 շաբաթվա ընթացքում այդ բողոքի ալիքը բարձրացավ։ Ինչն է խնդիրը, անիրազեկ էր քաղաքացին, օրենքի պահանջը հստակ բացատրված չէր։ Ինձ համար գիտեք, երևի թե զավեշտի հասնող մեկ փաստ է, որ նախորդին թերևս քաղաքական ուժերից մեկը մեր թեմային չի վերաբերվում, բայց հետաքրքիր հանգամանք էր, որ քաղաքական ուժերից մեկը Բարգավաճ Հայաստան կուսակցությունը հստակ հայտարարություն էր տարածել, որում նշում էր, որ ինքը նույնպես որոշակիորեն չեմ ուզում ցիտել, մեջբերում չեմ կարող կատարել, բայց որոշակի դեմ է այդ փաստաթղթերի շրջանառության հետ կապված պահանջներին, բայց նույն խորհրդարանական լսումների ժամանակ նա կողմ էր քվեարկել։ Այսինքն, եթե պատգամավորը չի հասկանում, չի ընկալում օրենքի ամբողջ ուժը, ինչ պահանջել ժողովրդից, ու ինչ կարելի անել այս բացը լրացնելու համար, որ կոնկրետ հարկատուն նախապես հասկանա ինչի տակ է մտնում, եւ ոչ միայն օրենքի ուժի մեջ մտնելուց 1-2 շաբաթ առաջ այս աղմուկը բարձրացվի։ Շատ ճիշտ եք դուք, հասկանում եմ, բայց հիմա փորձեմ պարզել։ Այս փոփոխությունների մասին շատ են մարդիկ, ովքեր շահագրգռված էին, եւ են մարդիկ, ովքեր որ ցանկանում էին իրազեկվել, իրենք շատ վաղուց արդեն իրազեկված էին այս օրենքի փոփոխությունների մասին, նաեւ մենք, եւ փորձում էինք հնարավորինս շատ մեր ծանոթ կամ մեր, այսպես ասած, հաճախորդ հանդիսացող տնտեսվարող սուբյեկտներին իրազեկել այս ինֆորմացիան, բայց ինչ վերաբերվում է այս վերջի 2 շաբաթվում բարձրացած աղմուկին, սա բնական է, որովհետեւ մասսայական ինֆորմացիան դարձավ ընդամենը 2 շաբաթ առաջ, ու իրազեկումները բոլոր տնտեսվարող սուբյեկտների, այսպես ասած, էլեկտրոնային հասցեներին 2-3 շաբաթվա պատմություն է, որ եւ ֆինանսների նախարարությունը ուղարկելով, բնականաբար աղմուկի հիմա նոր պիտի լիներ, ու բնականաբար դանակը մինչեւ ոսկորին չի հասնում, ժողովուրդը չի ցանկանում բարձրաձայնել։ Իսկ ինչ վերաբերվում է հետագա նորից այս օրենքի կիրառմանը, ես վստահորեն կարող եմ ասել, որ այն տնտեսվարող սուբյեկտը, որը չի ցանկանում օրինական աշխատել, ինքը ամեն դեպքում պրոբլեմ ունենալու է, եւ անկախ այն բանից, շրջանառության հարկը 3% էր թե 1%, ինքը այդ պրոբլեմը ունենալու է ամեն դեպքում, եթե ինքը չի ցանկանում աշխատել։ Մի այլ բան է, որ փորձենք հուսալ, որ սա ֆինանսների նախարարությունը չի դարձնի մահակ եւ չի փորձի ճնշել փոքրում միջին ցանկատիրությանը, սա էլ ոնց որ արդեն ժամանակը մեզ ցույց կտա, նամանավանդ որ պատժամիջոցները շատ, այսպես ասած, խիստ են, ու փոփոխություններում էս վերջին հարկային փոփոխություններում նաև խստացված է ապրանքների 28 հոդված, այսպես ժողովրդի մեջ ընդունված հարկերի մասին օրենքում, երբ որ խստացված են պահանջները ապօրինի ցանկատիրական կորզնություն վարելու համար։ Նախորդին կառավարության շենքի առաջ 2000-ից ավել տեսվարող սուբյեկտներ փորձում էին բողոքի ակցիա կազմակերպել, որոշ դեպքերում նաև նշվեց ժամանակ, որ սեպտեմբերի 30-ին կրկի լինելու է նման հանրահավաք, եւ բողոքի, ես դիտում էի տարբեր հեռուստաընկերությունների տեսանյութը, բողոքները որոշ դեպքերում հիմնավորված չեն, ու թվում է, թե այդ հախորն վիճակը, որը ստեղծված է խուճապի իրավիճակը, որը ստեղծված է փոքր ու միջին ձեռնարկատերերի մոտ, որոշակիորեն հրահրվում է։ Կարելի է արդյոք ենթադրել, որովհետև ձեր ասացից ես տեսնում եմ, այսինքն այն տնտեսվարող սուբյեկտը, որը փաստաթղթերով հստակ աշխատում է, ոչ մի խնդիր չունի, հարկ իջեցվում է, կարծես թե ամեն ինչ նորմալ է։ Այս դեպքում կարելի է արդյոք կարծել, որ այս խուճապը ստեղծված է որոշակիորեն կրկին խոշոր բիզնեսի կողմից, այսինքն շատ տնտեսվարող սուբյեկտներ, որոնք այդքան էլ խոր նիմացություն չունեն հարկային դաշտից, խուճապի մատնվել են, որովհետև հրահրող կա։ Չեմ կարող այդ հարցին միանշանակ պատասխանել, փորձեմ ուղղակի ենթադրություններ անել եւ եզրակացնենք, թե ինչու հա կամ ինչու ոչ։ Ուրեմն, եթե ես չեմ սխալվում, այդ աղմուկ բարձրացրած տնտեսվարող սուբյեկտները տոնավաճառի աշխատակիցներն են, հիմնական մասը, հիմնական մասը ապրանքները ներմուծում են Թուրքիայից, եթե չեմ սխալվում, կամ Չինաստանից, արտերկրից, հա, ու իրենք մաքսազերծումը այլ ճանապարհով են իրականացնում, բնականաբար չունեն համապատասխան փաստաթղթեր, եւ բնականաբար նման պարագայում պետության կողմից բացահայտելուց հետո հայտնվել ավելացված արժեքի հարկի դաշտում կամ ընդհանուր հարկման դաշտում ավելի գրագետ է, ասեմ, բնականաբար իրենց համար կատաստրոֆիկ կլինի, եւ բնական է իրենց բարձրացած աղմուկը։ Ես նորից եմ ասում, ես չեմ ուզում մեղադրել այդ մարդկանց, բայց նաեւ շատ իրենք էլ որոշ բաներ տեղին են ասում, որ լավ կլինի խոշորից սկսել, հետո նոր այդ խոշորի ազդեցությունը, այսպես ասած, ալիքը կգա, եւ փոքրը արդեն ինստինկտյան ուզի թե չուզի, որովհետեւ շատ փոքր մասնիկ ենք այս ամբողջ ցիկլի մեջ, ուզի չուզի այդ ամբողջ խաղի կանոններին կենթարկվի, եթե խոշորից այդ ամեն կարգ ու կանոնը, այսպես դասակարգված կա։
Տեսեք ինչ խնդիր կա այստեղ։ Ըստ իս որ շատերը նշում են, որ փոքր ու միջին ձեռներեցության վերջը կդրվի այս օրենքի ընդունումը, դրամաբանություն կա, որ պարզը որ շատ փոքր ու միջին ձեռնարկատարեր իրականում պետք է հարկվեն ընդհանուր հարկատեսակով եւ դուրս կգան այս հարկատեսակից, հա, ու արդեն ավելացած արժեքի հարկով կաշխատեն։ Իսկ ինչ կարող է լինել նրանց հետ, ովքեր օրենքի պահանջը չեն կատարի։ Դուք նշեցիք, որ հետևանքներ կլինեն, այն ինչպիսին են հետևանքները, որպեսզի կարծում եմ հեռուստադիտողին նույնպես հետաքրքիր կլինի, թե ինչ է սպասվում, եթե կոնկրետ պահանջներից խուսափում են։ Ուրեմն այսպես է, էլի, ես ասել նշեցի, որ առևտրական գործունեությունն է առանձնանում ու առևտրականի ժամանակ պահանջվում է փաստաթղթավորում եւ պետական մարմինները, հատկապես ֆինանսային նախարարությունը պարբերաբար կարող է գալ եւ ստուգել արդյոք փաստաթղթային ապահովումը կա, թե չկա կազմակերպություններում եւ այսպես ասած ստուգանքների մի քանի տարբերակ կա։ Տարբերակ համար առաջին, երբ որ ստուգումները իրականացվում են օրենքի ուժի մեջ մտնելուց սկսած մինչև տվյալահաշվետու տարվա, այսինքն 14 թվականի դեկտեմբերի 31-ը, ոնց որ այսպես ասած 4 անգամ ստուգանվելու ռիսկ ունեն տնտեսվարող սուբյեկտները, առաջին անգամ նախազգուշացվում են, երկրորդ անգամ վարչական ստուգանք, երրորդ անգամ դեկտեմբերի 1-ից 1%-ի փոխարեն վերահաշվարկվում է 5% շրջանառության հարկ եւ 4-րդ անգամ հայտնաբերելուց նույն սխալը, այսինքն փաստաթղթի չպահպանումը արդեն ավտոմատ կերպով ուղարկում է տնտեսվարող սուբյեկտին ընդհանուր հարկման դաշտ, այսինքն անցնում ենք շահութահարկին եւ ավելացված արժեքի հարկին։ 2015-ին, ոնց որ նախազգուշացումը արդեն դուրս է գալիս, մնում է վարչական 5% եւ ավելացված արժեքի հարկ, իսկ 2016-ից արդեն դուրս է գալիս նաեւ վարչական ստուգանքում, միանգամից երկու ստուգումից հետո կամ ուսումնասիրությունից հետո տնտեսվարող սուբյեկտը անցնում է, այսպես ասած, ընդհանուր հարկման ռեժիմ։ Ուզում եմ մեր հեռուստադիտողներին զգուշացնել կամ տեղեկացնել, այսպես ասած, որ ընդունված է մարդկանց մոտ հետևյալ կարծիքը, եթե աշխատում են փաստաթղթով 1% է, չունեն փաստաթուղթ 5% է, նման բան չկա, եթե ունես փաստաթուղթ, վարում ես հաշվառումդ գրագետ 1%-ի տակ ես, քանի դեռ չես գերազանցել ավելացված արժեքի հարկի շեմը 58 միլիոն, իսկ եթե չունես փաստաթուղթ, իմ նշված պատասխանատվությունից հետո, այսպես ասած, միանգամից անցնում ես ընդհանուր հարկման ռեժիմին, այսինքն 5% առանձին դրույքաչափ առևտրական գործունեությունում չկա։ Պարզ է, այս փոփոխությունների հետևանքով նշվում էր բավականին խոշոր թիվ, որ Հայաստանում 50,000-ից ավելի փոքր ու միջին ձեռնարկատարեր կային, եւ այդ բողոքի ալիքը պատկերացնում ենք Հայաստանում գրեթե 50,000 ընտանիքի է վերաբերում։ Ինչ եք մտածում, հնարավոր է բողոքի ալիքի բարձրացման դեպքում խուսափել օրենքի կիրառումից, ճիշտ է, մնացել ընդամենը 2-3 օր ժամանակ, բայց օրենքի փոփոխությունները դրամաբանական շրջանակներում հնարավոր է իրականացնել, թե անհավանական փաստ է։ Հիմա տեսեք, եթե ես չեմ ուզում էլի այսպես պատկերացնեմ, որ սա այն դեպքն է, որ մենք պետք է բողոքիցային բարձրացնենք, նամանավանդ երբ որ ուղված է սա բարելավման, երևում է, որ հարկային հարկերի դրույքաչափը իջնում է 3%-ից իջնում է 1%։ Սա այն դեպքը չէ, որ մենք պետք է բարձրաձայնենք, մենք ավելի շատ առիթներ ենք ունեցել, որ պետք է բարձրաձայնենք, ուղղակի ուղտի ականջում քնած ենք եղել, մեր մենտալիտետից ելնելով չենք բարձրաձայնել։ Սա այն դեպքը չէ, որ կարելի է բարձրաձայնել, ու հատկապես ես նորից եմ կրկնում, գրագետ բիզնես վարողին, լավ մասնագետների թիմ ունեցող կազմակերպություններին, անկամ փոքր կամ միջին, իրենք ապահովված են փոփոխության ռիսկերից։ Ես ես կան ապահովված։ Ձեր խոսքից ենթադրվում է, որ սարսափելի ոչինչ չի տեղի ունենա, եւ ինձ թվում է, որ եթե պետությունը ժամանակին պատշաճ կերպով տեղեկացներ հիմնականում փոքր ու միջին ձեռնարկատերերին, այս խուսափը այս խուճապը չէր լինի։ Արդյոք կարծում եք, որ օրենքի պարզաբանումն ու հստակեցնումը ժամանակին տեղեկացումը թույլ կտա նաև հետագայում նման խնդիրներից խուսափել, որովհետև մենք այսօր լուրջ բաց ունենք օրենքի չիմացություն, որը որոշակիորեն բերվում է պատասխանատվության ու որոշակի դեպքերում նման իրավիճակի ինչն ունենք այսօր։ Օրենքի չիմանալը չի ազատում պատասխանատվությունից, ես պարտավոր եմ իմանալ, նամանավանդ եթե ես մասնագետ եմ, նաև չեմ ուզում այսպես թերակնահատել, բայց մի բան եմ ասեմ, հա, երբ որ շրջանառության հարկ ուժի մեջ մտա որպես հարկատեսակ, շատ տնտեսվարող սուբյեկտներ արդեն հրաժարվեցին մասնագետներից, հրաժարվեցին, այսպես ասած, հաշվապահական հաշվառման վարումից, մի փոքր մեր տեսանկյունից էլ խոսեմ, ու դասացի, որ հաշվիչի խնդիր է, ու ես կարող եմ հաշվել իմ հարկը եւ մուծել պետբյուջե, բայց չեն պատկերացնում այս տնտեսվարող սուբյեկտը, որ հաշվապահական հաշվառումը դա միայն հարկային հետ փոխհարաբերությունը չի, դա նաև բիզնեսի, այսպես ասած, զարգերակն է ու բիզնեսին առաջ մղող կառույցն է, ու այն տնտեսվարող սուբյեկտները, ովքեր ունեն այդ
normal թիմը կամ նորմալ մասնակետը, իրանք չեմ կարծում, որ ռիսկի տակ լինեն էլի։ Որոշակիորեն ձեր ասած ինձ թույլ է տալիս ենթադրել, որ հատկապես հաշվապահական գործունեություն իրականացնող ընկերությունների տեսանկյունից այս փոփոխությունները բավականին շահավետ են, ու հուսամ, որ ձեր տեսակետը շահադիտական միտումներից ներկայացված չէ։ Չէ, բնականաբար ես ասում եմ նաև որպես փոքր ու միջին ծառայության կողմ հանդիսացող կազմակերպություն, չնայած որ մեր կազմակերպությունը դուրս է շրջանառության հարկից, բայց ամեն դեպքում, չէ, սա ես զուտ ասում եմ այն իրավիճակը, որ իրականում ներկայումս կա։ Մենք չենք խոսում նաև այն փոփոխության մասին, որ նոր ոնց որ ասած հարկային ռեժիմ է ուժի մեջ մտնում, ընտանեկան ձեռնարկատիրություն, որը ընդհանրապես բոլոր տեսակի հարկերից է ազատում, ու եթե ընտանեկան ձեռնարկատիրությունը իրականացվում, անկամ հարկային գործակալի պարտականություններից ազատված է տնտեսվարողը, որը ևս հրաշալի, այսպես ասած, փոփոխություններ։ Բայց այստեղ է, չէ՞, հստակ գումարի շեմ կա 18 միլիոնը չգերազանցվում։ 18 միլիոն, այսինքն այն փոքր ընտանեկան բիզնեսները, այսպես ասեմ, ընտանեկան ձեռնարկատիրություն կարող է համարվել, եթե գին, զավակ, ծնող, քույր, եղբայր, եթե այդ կազմով բիզնես են անում, կամ այդ կազմից մի քանիսը, բնականաբար մինչև 18 միլիոնը իրենք ազատված են բոլոր տեսակի հարկերից։ Հարկային բարեփոխումների շրջանակը այսքանով չի եզրափակվում, եւ բարեփոխումների այն փաթեթը, որը նախատեսված էր առաջիկա 1-2 տարիների ընթացքում, կրկին հարկային դաշտում պետք է որ պարզեցում մտցնի։ Ինչքանով հավանական է, որ այս գործողությունների շրջանակի ավարտից հետո իսկապես տնտեսվարող սուբյեկտները հարկային բեռի թեթևացումը կզգան, ու նկատելի է գոնե վերջին 1 տարվա ընթացքում փոփոխությունների արդյունքը։ Վերջին 1 տարին քիչ ժամանակ եք ասում, բայց վերջին մի քանի տարիների, կամ 3 կամ 5 տարվա կտրվածքով, երբ որ նայում ենք, փոփոխությունները տանում են դեպի ավելի գրագետ, այսպես ասած, դաշտ, երբ որ հարկային վարչարարություններից խոսանք, հարկային եւ հարկային, այսպես ասած, չփումը գնալով ավելի մինիմումին է հասցվում, կախված էլեկտրոնային հաշվետվությունների ուղարկման հետ, էլեկտրոնային հաշիվներ դուրս գրելու հետ, երբ որ դու չես շփվում անմիջապես այդ մարդկանց հետ, ովքեր սեղանի ցայն կողմ են նստած ու այսպես իրենց դիրքից են խոսում, չկա այդ շփումը, բնականաբար չկա նաև որոշակի քաշքշուկներ, ու բնականաբար ես ավելի հանգիստ ու ավելի ազատ եմ, երբ որ էլեկտրոնային իմ գրասենյակից հանգիստ էս հաշվետվությունները ուղարկում եմ, ու արդեն դրանց իսկության համար ես թող պատասխան տամ այն ժամանակ, երբ որ ստուգում կլինի ինձ մոտ կամ ուսումնասիրություն կլինի։ Իսկ նախկինում հաշվետվությունների ուղարկումը բարդ պրոցես էր, երբ որ կարող էիր ժամերով հերթ կանգնել, հա, ու մի բան էլ մերժվեիր, չգիտեմ, որևէ 10 դրամ պարտքի կամ, չգիտեմ, մի թիվը չհավանելու պատճառով, հիմա չկա նման բաներ, արդեն ավելի պարզ է, ու այդ փոփոխությունները յուրաքանչյուր հարկատու իր մաշկի վրա բնականաբար պիտի որ զգա։ Այլ հարց է, թե այդ փոփոխությունները ում համար են, դրանց ենթատեքստում ի՞նչ կա, բայց այսպես ասած, այդ փոփոխությունների մեջ միշտ պետք է լավը գտնել, ու այդ լավը փորձել ի նպաստ մեզ օգտագործել, հատկապես փոքր ու միջին բիզնեսը, թող փորձի այս 1% դառնալու դեպքում նաև այդ օգուտը իր վրա փորձի հարմարեցնել իրեն, այսպես ասեմ, էլի, որը անհնարին չէ։ Լավ, շնորհակալություն այսօրվա մեր զրույցի համար։ Հուսամ, որ մեր հեռուստադիտողին այլ ինչ-որ բան պարզ դարձավ կապված փոփոխությունների հետ, օրենքի փոփոխության, որը ուժի մեջ կմտնի արդեն հոկտեմբերի 1-ից։ Ես հեռուստադիտողին եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ տաղավարում այսօր իմ զրուցակիցը ՇՄ հաշվապահական կենտրոնի հիմնադիր Տիգրան Մինասյանն էր, իսկ ես ուզում եմ վերջում հավելել, որ անկախ օրենքի փոփոխությունից, եթե կա հստակ պահանջ, որը միջազգայինորեն ընդունված է եւ գործում է ոչ միայն Հայաստանում, այլ նաեւ արտերկրում, ընդհանրապես պահանջ է, պահանջ աշխատել ազնիվ, արդար ու թափանցիկ։ Սա իրականում ծրագիրն է, կհանդիպենք հաջորդ օրվան։